Նշենք, որ այս մրցումներին մասնակցեցին Հայաստանի կարատեի ֆեդերացիայի բոլոր թիմերը։ Շիրակի մարզի հավաքականում ընդգրկված էին 21 մարզիկներ եւ կազմակերպության ղեկավար Վաղարշակ Շոխյանի հավաստիացմամբ նրանք իրենց դրսեւորեցին լավ կողմերով։ Վկայությունը մրցանակների ընդհանուր քանակն էր 12, որից 3-ը ոսկե, 2-ն արծաթե եւ 7-ը բրոնզե փայլի։ Ուրախալի է, որ կարատեով սկսել է զբաղվել նաեւ մեր քաղաքին գեղեցիկ սերի ներկայացուցիչը Ադելինա Արաքելյանը եւ մարզային ֆեդերացիայի նախագահ Վաղարշակ Շոխյանի հավաստիացմամբ բացառված չէ, որ մոտ ապագայում աղջիկների թիվն ավելանա իրենց կազմակերպությունում։ Միաժամանակ նա ավելացրեց, որ Արևելյան այս մարտարվեստի նկատմամբ երեխաների կողմից հետաքրքրությունն աճում է եւ արդեն ոչ բոլոր դերասաններն են ձգտում անպայմանորեն զբաղվել օլիմպիական խաղերի ցանկում տեղ ունեցող մենապայքարային մարզաձևերով։ Մահաշկերի ջոդա Զանշին ուղղակամայից Հայաստանի առաջնությունները, ինչպես միշտ, կազմակերպվում են շատ կարգու կանոնով, շատ գեղեցիկ։ Դա կարող եմ միանշանակ ասել, որ Հայաստանում անցկացվող կարատեի առաջնություններից ամենաորակյալն է, ամենադժվարն է։ Այնտեղ իսկապես շատ դժվար է չեմպիոն դառնալ, հաղթող դառնալ։ Եղել են տարիներ, որ ոչ մի հաղթանակ չենք ունեցել կամ շատ մինիմալ հաղթանակներով ենք եկել վերադարձել քաղաք։ Չեմպիոնի տիտղոսը նվաճեցին Վաղարշակ Շուխյանի երկուսաները, նրա որդին Ռուդիկ Շուխյանը, որը 10-ից 11 տարեկանների պայքարում հանդես եկավ 38 կիլոգրամ քաշային կարգում, 76 կիլոգրամ քաշային Մարտին Մուրադյանը, որը դուրս էր ամեմատությունից 16-ից 17 տարեկանների մրցակցությունում, ինչպես նաև Լուիզա Արեստակեզյանի աշակերտ, նորից 76 կիլոգրամ քաշային Սամվել Շուխյանը, որը հանդես եկավ 12-ից 13 տարեկանների մեջ։ Ասասեն եմ 4 կոդեմարտ հաղթելով 1-ը 3-1, 1-ը 6-0, 1-ը 2-1, 1-ն 3-1 հաշվով։ Արծաթե մեդալների արժանացան մարզիչ Հարություն Ալեքսանյանի երկուսաները, Արթուր Կոշտոյանն ու Ռաֆիկ Հակոբյանը։ Այս մասնագետի եւս երկու աշակերտներ Էդգար Հովանիսյանն ու Ադելինա Արաքելյանը կանգնեցին պատվո արտակի երրորդ աստիճանին։ Լավ մրցումներ էին, դժվար էր, լավ պատրաստվել էինք երրորդ տեղ ընկա, բայց մյուս տարի հույսունիմ առաջի տեղ կգնեմ։ Բրոնզե մեդալակիրներ դարձան նաեւ Սարգիս Պողոսյանն ու Գևորգ Օրդինյանը, որոնց մարզում է Արմեն Ավետիսյանը, ինչպես նաեւ մարզային ֆեդերացիայի նախագահի եւս Մեքսան Լյովա Բաղդասարյանը։ Բացի այդ, բրոնզե պարգևի արժանացավ 52 կիլոգրամ քաշային Սամվել Հովանիսյանը միանգամից երկու ձևերում՝ կատա եւ կումիտե։ Այս մարզիկին նույնպես մարզում է Վաղարշակ Շուխյանը։ Այո, կարատեն կամաց-կամաց ավանդական որակներ է ձեռք բերում մեր ծննդավայրում, քանի որ գնալով մեծանում է մատաղ սերնդի կապն այս մարզաձևի հետ, որն ինչու՞ չէ, նաև երեխաներին վատ միջավայրից կտրելու լավ տարբերակ է։ Սամվել Աղանյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։